Բարև ձեզ, AMG News տեղեկատվական հաղորդման ժամն է, ստուդիայում աշխատում է Կարինե Կեպենյանը։ Օրվա իրադարձությունները եւ դեպքերը ամբողջությամբ եւ անկեղծորեն մեր հավատարիմ հեռուստադիտողների համար ամենակարևորները նախ համառոտ տեսաշարով։ Թրամփը կմասնակցի աբորտների հակառակորդների հանրահավաքին ավիաղետ Կալիֆոռնիայում։ FBI վերսկսում է 23 տարի առաջվա սպանության քննությունը։ Հայաստանի հերթական առաջընթացը։ Քոչարյանի կողմնակիցը զենքով գնացել է գրասենյակ և կրակել։ Իսկ այժմ առավել հանգամանալից։ Դոնալդ Թրամփը առաջին նախագահն է, որ կմասնակցի աբորտների հակառակորդների հանրահավաքին։ Այս մասին տեղեկացրել է Սպիտակ տան մամուլի քարտուղար Ստեֆանի Գրիշեմը։ Նախագահ Դոնալդ Թրամփը կդառնա առաջին նախագահը, որը ուրբաթ կմասնակցի երթհանուն կյանքի հանրահավաքին, գրել է նա։ Ինքը Սպիտակ տան ղեկավարը Թվիտերի իր էջում երթի կազմակերպիչների հաղորդագրությունն է տեղադրել և այն մեկնաբանել է այսպես. «Կհանդիպենք ուրբաթ. Ամերիկայում հղիության ընդհատման իրավունքը վիճարկում է եկեղեցու և հասարակության պահպանողական շերտերի կողմից։ Աջ քաղաքական գործիչները հույս չեն թողնում հասնելու 1973 թվականին Գերագույն դատարանի ընդունած Ron and Dem Wade-ի գործով որոշումը վերանայելուն, որով հաստատվում է հղիությունը դադարեցնելու կանանց իրավունքը։ Վաշինգտոնում հունվարին ամեն տարի տեղի են ունենում երթեր հանուն կյանքի, որոնք հավաքում են 100 հազարավոր մասնակիցների։ Դեմոկրատական կուսակցության կոմից նախագահի թեկնածու Tulsi Gabbard-ը դատի է տվել նախագահի նախկին թեկնածու Հիլարի Քլինթոնին, հայտարարելով, որ նա զրպարտել է իրեն, անվանելով ռուսների սիրելի։ Ինչպես նշվում է, իրեն հասցված վնասը Գաբարդը գնահատել է $50 միլիոն։ Գաբարդի խոսքերով, անցած տարվա աշտանը դեմոկրատական կուսակցությունում անձնական ատելության և քաղաքական մրցակցության պատճառով Քլինթոնը հրապարակայնորեն զրպարտել է իր մրցակցուհուն, ինչը բերել է Գաբարդի պոտենցիալ դոնորների և ընտրողների կորստին։ 2019 թվականի հոկտեմբերին Campaign HQ-ին տված հարցազրույցի ժամանակ Քլինթոնը Գաբարդին անվանել է ռուսների սիրելի թեկնածու։ Նյու Յորքի նախկին քաղաքապետ Մայքլ Բլումբերգը, որը դեմոկրատական կուսակցության կողմից նախագահ դառնալու մտադրություն էր հայտնել, քաղաքական գովազդի վրա ծախսել է ավելի քան $250 միլիոն, հայտնում է Bloomberg գործակալությունը։ Ավելի վաղ Bloomberg-ն հայտարարել էր, որ նախընտրական արշավի ժամանակ մտադիր է ծախսել $1 միլիարդ։ Ըստ գործակալության, Նյու Յորքի նախկին քաղաքապետը քաղաքական գովազդի վրա արդեն ծախսել է $116 միլիոն ավելի, քան իր դեմոկրատ հակառակորդ Թամ Ստեյերը և ավելի քան 8 անգամ ավելի, քան Վերմոնտ նահանգի նահանգապետ Բերնի Սանդերսը։ Նաև նշվում է, որ գործող նախագահ Դոնալդ Թրամփը, որը նպատակ ունի երկրորդ ժամկետի համար պայքարել այս պահի դրությամբ, քաղաքական գովազդի վրա ծախսել է $46 միլիոն։ Դեմոկրատները օգնություն են հայցում։ Դեմոկրատները Սենատի հանրապետականների օգնությունն են հայցում ժողովրդավարությունը պաշտպանելու համար միանալ նախագահ Դոնալդ Թրամփին իմպիչմենթի ենթարկելու և նրան պաշտոնանք անելու իրենց ջանքերին։ Սենատում սկսված դատավարությունում Կալիֆոռնիայից ընտրված դեմոկրատ կոնգրեսական Ադամ Շիֆը ներկայացրել է Թրամփի իմպիչմենթի հիմքում դրված երկու հոդվածները։ Ըստ դեմոկրատների, Թրամփը կոռուպցիոն սխեմաներով չարաշահել է նախագահի լիազորությունները և խոչընդոտել ներկայացուցիչների տանը նրա գործողությունների հետաքննությանը։ Առաջիկա օրերին մենք ձեզ և Ամերիկայի ժողովրդին կներկայացնենք նախագահի լիազորությունները չարաշահելու լայնածավալ ապացույցներ, որ ձեռք են բերվել ներկայացուցիչների տան հետաքննության ընթացքում, նշել է Շիֆը, ասելով, որ եթե Սենատը չընդունի մեղադրանքները և պաշտոնանք չանի Թրամփին, նախագահի լիազորությունները չարաշահելը և կոնգրեսին խոչընդոտելը ընդմիշտ կփոխի իշխանության թևերի միջև հավասարակշռությունը, հրավիրելով հաջորդ նախագահներին նման կերպ վարվել։ Կոնգրեսում առայժմ դեմոկրատներն են ներկայացնում Թրամփի դեմ մեղադրանքը, նրան իմպիչմենթի ներկայացնելու դեմ փաստարկները։ Դրա համար նրանք 3 օր ժամանակ ունեն։ Դեմոկրատներից հետո հանրապետականները երրորդ ժամկետում կարող են ներկայացնել իրենց հակափաստարկները։ Սենատում Թրամփին իմպիչմենթի ենթարկելու համար անհրաժեշտ է, որ 100 սենատորների 2/3-ը կողմ քվեարկի։ Մինչդեռ մեծամասնություն են կազմում հանրապետականները։ Մինչև հիմա անձամբ Դոնալդ Թրամփը
Հանրապետականները հերքել են դեմոկրատների մեղադրանքները, պնդելով, որ իմփիչմենթի հիմքեր չկան։ Ի դեպ, դեմոկրատների ելույթի ժամանակ բողոքի ակցիա է եղել։ Թրամփին աջակցող և վանկարկող տղամարդուն դուրս են բերել սենատի այցելուների համար նախատեսված դահլիճից։ Կարգազանցին դուրս բերելուց հետո ձեռնաշղթաներ են հագցրել և տարել են։ «Հանեք Թրամփի վրայից մեղադրանքները», բղավել է տղամարդը խանգարելով ներկաներին։ Այդ ընթացքում կոնգրեսական Հաքիմ Ջեֆրիսը ստիպված է եղել ընդհատել իր ելույթը։ Իրանի իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի ղուց հատուկ ստորաբաժանման նոր հրամանատար Սմայլ Խանին սպասում է իր նախորդի գեներալ Խասեմ Սոլեյմանի ճակատագիրը, եթե նա սպանի ամերիկացիներին։ Այդ մասին հայտարարել է Իրանի հարցերով հատուկ ներկայացուցիչ Բրայան Հուքը։ Եթե Խանին շարունակի սպանել ամերիկացիներին, նրան նույն ճակատագիրն է սպասում։ Նախագահ Թրամփը մի քանի տարի առաջ բացատրել էր, որ ամերիկացիների կամ Ամերիկայի շահերի վրա ցանկացած հարցակում կստանա վճռական պատասխան։ Դա էլ հենց նախագահ ցուցադրել է Սոլեյմանի սպանության օրը, հայտարարել է Հուքը։ Իրանի հարցերով հատուկ ներկայացուցիչը նաև հավելել է, որ Ամերիկան կշարունակի աջակցել Իրանի ժողովրդին և նշել է, որ հասարակ իրանցիները տարապում են երկրում գործող ռեժիմի պատճառով։ Լոս Անջելեսի ոստիկանական վարչությունը հայտնել է, թե 2016 թվականից հետո ատելության հողի վրա կատարված հանցագործությունները քաղաքում ավելացել են շուրջ 40%-ով։ Նախորդ տարվա համեմատ աճը կազմել է 10.3%. Եթե 2016-ին քաղաքում կատարվել է 229 հանցագործություն, ապա 2019 թվականին արդեն 322 նմանատիպ հանցագործություն։ Ամենաշատ հանցանքները կատարվել են հրեաների դեմ 2018-ին 43, իսկ 2019-ին 44 հանցագործություն։ Եվս 69 դեպքում սվաստիկա են նկարել տարբեր վայրերում։ Երկրորդ տեղում աֆրոամերիկացիներն են 85 դեպք, 53 հանցագործություն էր կատարվել նույնասեռականների նկատմամբ։ Անցած տարվա համեմատ աճել են տրանսգենդերների դեմ հանցագործությունները 23.5%-ով։ Ավիաղետ Կալիֆոռնիայում 4 մարդ է զոհվել։ Կալիֆոռնիան նահանգի Քրոնա քաղաքի մերձակա օդանավակայանի տարածքում փոքր ինքնաթիռ է կործանվել, ինչի հետևանքով զոհվել է 4 մարդ։ Օդանավի կործանումը հանգեցրել է 328 լիտր ավիավառելիքի բոցավառման և տարածքում հրդեհի առաջացման։ Ժամանած փրկարարները մարել են հրդեհը։ Փրկարար ծառայությունն ու ոստիկանները շրջափակել են ավիավթարի տարածքը։ Ինքնաթիռն ընկել է թռիչքից անմիջապես հետո օդանավակայանի տարածքի արևելյան մասում։ Ականատեսների խոսքով ինքնաթիռը պոկվել է գետնից, բայց չի կարողացել բարձրություն հավաքել։ Մեքենան հարվածել է արգելապատնեշին, կողաշրջվել և հրդեհվել։ Ամենայն հավանականությամբ օդաչուն չի հասցրել արգելակել թռիչքով վերջում։ Ինքնաթիռում 2 կին և 2 տղամարդ են եղել։ Դաշնային ավիացիոն վարչության ներկայացի խոսքով օդանավակայանը փակվել է պատահարի պատճառների և հանգամանքների հետաքննության ընթացքում, որն իրականացնում են տրանսպորտի անվտանգության և դաշնային ավիացիոն վարչությունները։ Այս պահին Քրոնայի օդանավակայանից թռիչքներ չեն իրականացվում։ Նշվում է, որ կործանված ինքնաթիռը Beechcraft, Bonanza, Magnishier և պատկանում էր տեղի ավիացիոն ընկերություններից մեկին։ Քրոնա քաղաքը գտնվում է Անահայմից 23 մղոն դեպի արևելք։ Տեղական օդանավակայանում մինչ այս դեպքը մահացու ելքով 6 ավիավթար է եղել։ 1998-ից 2017 թվականներին զոհվել է 10 մարդ։ Աքսնարդում աշակերտը տուժել է տարրական դպրոցի մոտ կրակոցների հետևանքով։ Ոստիկանությունը հազանգը ստացել է այսօր առավոտյան ժամը 11:30-ի սահմաններում 3300 Via Maria Avenue հասեմ գտնվող Մկալիֆ դպրոցից։ Ըստ իրավապահների, դպրոցի մոտ 2 մեքենաներից կրակել են իրար վրա։ 10-ամյա մի աղջիկ վիրավորվել է
պատահական գնդակից։ Դեպքի մասին հայտնել են ծնողներին։ Դպրոցի մյուս աշակերտները ողջ եւ առողջ են։ Կրակոցներից հետո ոստիկանությունը շրջափակել է տարածքը եւ լայնածավալ որոնումներ է իրականացնում։ Կասկածյալի կամ նրա մեքենայի նկարագրությունը հայտնի չէ, ոստիկանությունը հետաքննություն է սկսել, իսկ հարակից տարածքների բնակիչներին կոչ է արել զգոն լինել։ Երկրորդ սեռական մոլագարն է սպանվել կենտրոնական Կալիֆոռնիայի բանտերից մեկում։ Ոստիկանության փոխանցմամբ սպանվածը 62-ամյա Գրամ դե Լուիս Կոնտին է։ Քորքրնի բանտում նա գլխի վնասվածք էր ստացել, որից հետո 3 օր անցկացրել էր հիվանդանոցում անգիտակից վիճակում։ Մանուկների նկատմամբ սեռական ոտնձգություններ կատարողի սպանության մեջ մեղադրվում է 41-ամյա Ջանաթան Վաթսոնը։ Նա ի դեպ մեղադրվում է մեկ այլ խցակցի 48-ամյա Դեվիդ Բաբի սպանության մեջ, վերջինս եւս պատիժ էր կրում սեռական հանցագործությունների համար։ Վաթսոնը ծմա ազատազրկման է դատապարտվել առաջին աստիճանի սպանության համար։ Երկու դեպքում էլ նա սեռագարներին սպանել էր գրխին հասցված հարվածներով։ Այժմ նրան մեկուսացրել են, քննում են սպանության դեպքերը։ Թիվ 5 մայրուղով վրա Քյաստայքում խոշոր բեռնատարի վթարը և հրդեհը խոշոր խցանման պատճառ են դարձել։ Դեպքը ոստիկանության փոխանցմամբ տեղի ունեցել 3 երեկոյան։ Մարուղին ժամանակավորապես փակվել է 2 ուղություններով, ապա բացվել է միայն հարավ ընթացող ուղեգոտին։ Հրդեհի հետևանքով խոշոր բեռնատարը ամբողջությամբ այրվել է, իսկ կրակը տարածվել է հարակից բուսականության վրա, քառորդ էյքր տարածք ճարակելով։ Ժամանած հրշեջները մարել են հրդեհը։ Վթարի անգամանքները պարզելու համար քննություն է ընթանում։ FBI-ը վերսկսում է 23 տարի առաջվա սպանության քննությունը։ Հետաքննությունների դաշնային բյուրոն անհետ կորած ուսանողուհու ընտանիքին հայտնել է, որ իրենց կարևոր նորություններ են սպասվում և հորդորել դիմել տեղի ներկայացուցիչին պաշտոնական հայտարարությունների համար։ Կալիֆոռնիայի պետական պոլիտեխնիկ համալսարանի 19-ամյա ուսանողուհին անհետ կորել էր երեկույթից հետո, 23 տարի առաջ։ Աղջկա մայրը Դենիսը հայտնել էր լրագրողներին, որ իր հետ կապվել են հետաքննությունների դաշնային բյուրոյից և ասել, որ պատրաստ լինի։ Բացի այդ, գործակալները Դենիսին ասել են, որ իրենց ընտանիքին կարող են ներկայացուցիչ պահանջվել։ FBI-ում ենթադրում են, որ ընտանիքը կցանկանա որոշ ժամանակով այլ կացարան տեղափոխվել։ Մոր խոսքով նա սկսել է մտահոգվել այդ զանգից հետո։ Դա իսկապես լինելու է այն, ինչ դուք չեք սպասում։ Մենք ուզում ենք ցուցաբերել անհրաժեշտ ամբողջ աջակցությունը, ասել է FBI-ի ներկայացուցիչը։ Քրիստին Սմարթը անհետ կորել է 1996 թվականի մայիսի 25-ին։ Ուսանողներից մեկը ոստիկաններին հայտնել էր, թե Քրիստինին հրաժեշտ է տվել հանրակացարանի մոտ։ Հաջորդ օրը աղջկա ընկերուհին ազանգել է իրավապահներին և հայտնել, թե նա չի վերադարձել։ Տևական ժամանակ ոստիկանները հետախուզում չեն հայտարարել, քանի որ կարծել են, թե նա ճանապարհորդության է մեկնել։ Առաջինը Սմարթի անհետացման մասին հայտնած ուսանողին հարցաքննել են, նրա տունը խուզարկել են, սակայն որևէ մեղադրանք չեն առաջադրել։ 2002 թվականին Քրիստին Սմարթին պաշտոնապես մահացած են հայտարարել, իսկ այժմ հետաքննությունների դաշնային բյուրոն դեռ պաշտոնական որևէ բան չի ասել։ Չի բացառվում, որ գործում նոր հանգամանքներ հայտնված լինեն։ Կհանդիպենք գովազդային ընդմիջումից հետո և կծանոթանանք օրվա միջազգային նորություններին։ Dream Cars ավտովաճառակենտրոնն առաջարկում է նոր և օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի, շքեղ ավտոմեքենաներ, էկզոտիկ ավտոմեքենաներ, երազանքի ավտոմեքենաներ։ Հասցեն է 400 South Central Avenue, Glendale, California, Central և Elk բողոցների հարևանությամ, հեռախոս 818-543-0063, Dream Cars. Եթե ցանկանում եք շատ կարճ ժամանակահատվածում վերականգնել ձեր կրեդիտը, բարձրացնել FICO score-ը, դիմեք արդեն տարիների փորձառու Trimax ընկերությանը, որը կօգնի ձեզ վերացնելու բոլոր բացասական երևույթները ձեր վարկային պատմությունից, այդ թվում bankruptcy, judgment, tax lien, student loan, medical collection and more. Կրեդիտից բացի կատարվում են նաև նոթարի և ապոստոլի ծառայություններ ու թարգմանություններ։ Thank you.
Աչքերի ստուգման եւ ակնոց պատվիրելու համար այցելեք Գլենդելում գտնվող Modern Optometry կենտրոն։ Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային եւ օպտիկական նորաձև ակնոցներ, գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում ենք զեղչված գներով։ Modern Optometry կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչքերի հատակի մանրակրկից ստուգման սարքավորմամբ, որը միակն է Գլենդելում։ Ուրախալի նորություն, այսուհետ Modern Optometry կենտրոնից մեդիկալ ունեցողները կստանան անվճար ակնոցներ։ Մենք ընդունում ենք Medicare եւ տարբեր տեսակի ապահովագրություններ։ Տրամադրում ենք հատուկ զեղչեր senior citizen-ների համար։ Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի եւ հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն եւ քաշի վերահսկում, մկանային եւ ընդհանուր ցավեր, սթրեսներ եւ վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք եւ ազատվեք ձեզ տանջող ցավերից 818 385 0916 հեռախոսահամարով։ Հրապարակվել են Transparency International-ի կոռուպցիայի ընկալման համաթվի 2019 թվականի արդյունքները։ Հայաստանը առաջին անգամ գրանցել է համեմատական զգալի աճ՝ միավորը 35-ից բարելավելով 42։ Ընդ որում Հայաստանի դիրքը բարելավվել է 28 հորիզոնականով, զբաղեցնելով 77-րդ տեղը։ 2018 թվականին հորիզոնականը եղել է 105։ Ուշագրավ է, որ Հայաստանի միավորը նախկինում երբեք չի գերազանցել 37-ը, 2014 թվականին վերջին 4 տարիներին չի գերազանցել 35-ը։ Հարկ է նշել, որ համաթվի արդյունքները կարևորում են երկրի համար, քանի որ գնահատվում են ոչ թե պետության իրականացրած քայլերը, այլև այդ առումով քաղաքացիների ընկալումը։ Խորհրդանական քարոնյայի 4-րդ օրը Լուսավոր Հայաստան Արարատ Միրզոյան իմ քայլը դիմակայությունը շարունակվել է։ ԼՀԿ ղեկավար Էդմոն Մարուկյանը ազգային ժողովի նախագահին մեղադրել է խորհրդանի բնականոն գործունեությունը չապահովելու համար, քանի որ ազգային ժողովի 1/4-ը ստորագրություններ է հավաքել, բայց իրավունքի ուժով ձևավորված հանձնաժողովը չի կարող գործել։ Միրզոյանի պարզաբանմամբ ինքը չէր կարող ազդել պատգամավորների քվեարկության արդյունքի վրա։ Մարուկյանը Միրզոյանից պահանջել է ներողություն խնդրել 3 ընդդիմությանը ձիու հետ համեմատելու համար, ինչին արձագանքել է իմ քայլից համազասպ Դանիելյանը, քանի որ ինքն էր համեմատությունն անողը։ Ազգային ժողովի նախագահ Միրզոյանը անաչար արբիտր չէ, շարնակել է Մարուկյանը, իմ քայլը ներկայացնող Սասուն Միքայելյանը փոխադարձ հարգանքի կոչ է արել։ Ռուզան Մանթաշյանը վերահրավիրվել է մասնակցելու Դրեզդենում փետրվարի 7-ին տեղի ունենալիք օպերային պարահանդեսին։ Նա կերկի կատարելով Տատյանայի Արիան Չայկովսկու Եվգենի Անյեգին օպերայից։ Այդ մասին Facebook-ի էջում գրել է օպերային երգչուհի Հասմիկ Պապյանը։ Թվում էր, թե հայտնի երգչուհի Նետրեպկոյի թիկունքին առնվազն պետք է կանգնեին այնպիսի իսկաներ, ինչպիսիք են Ռիկարդո Մուտին կամ Դանիել Բարենբոյմը, բայց ոչ, իրենց հարգող իրական արվեստագետ ները չեն իշնի բարձրունքից։ Երկար փնտրտուկներից հետո հաջողվեց գտնել միայն մեկին՝ հայազգի Սաթի Սպիվակովային, որն էլ իր պարտքը համարեց կոչանել հայ ժողովրդին հանգստանալ եւ դադարել զառանցել, գրել է օպերային երգչուհին։ Հիշեցնենք, որ ադրբեջանցի Էյսուր Այվազովը հրաժարվել էր հայ երգչուհի հետ երգել մի բեմում, ինչից հետո երաժշտական աշխարհը խստորեն քննադատել էր նրա ֆաշիստական վարքը։ Քոչարյանի կողմնակիցը զենքով գնացել է գրասենյակ եւ կրակել։
Ռոբերտ Քոչարյանի կողմնակիցները ոչնչի առջև չեն կանգնում Հայաստանում իրավիճակը ապակայունացնելու երկրում վախի մթնոլորտ ծերմանելու համար։ Այսօր ցերեկը ժամը 14:40-ին ոստիկանությունում ահազանգ է ստացվել, որ Էրեբունի Պլազա հյուրանոցում զինված անցկա, որը կրակում է։ Ամիջապես դեպքի վայր են մեկնել ոստիկանության ղեկավար կազմը և օպերատիվ խմբեր։ Տարածքը շրջապատվել է, իսկ ոստիկանության ղեկավար կազմը ոստիկանության պետի պաշտոնակատար Արման Սարգսյանի գլխավորությամբ բանակցություններ է վարել զինված տղամարդու հետ, ինչից հետո անձը հանձնել է հրազենը։ Տղամարդը ոստիկանության պետի պաշտոնակատարի ուղեկցությամբ նրա ծառայողական մեքենայով տեղափոխվել է ոստիկանություն։ Վնասվածքներ ստացած քաղաքացիներ չկան, դեպքի բոլոր հանգամանքները պարզվում են։ Նշենք, որ Էրեբունի Պլազան Հանրապետության հրապարակի մոտ գտնվող հսկա շինություն է, որը պատկանում է Ռոբերտ Քոչարյանին։ Նրա գրասենյակը իրենց պատկանող հեռուստաընկերությունները գտնվում են այդ շենքում։ Գրակոցների մասին լուրերից հետո սոցցանցերում Քոչարյանի կողմնակիցները սկսեցին մեղադրել Փաշինյանին և իշխանություններին։ Պարզվել է սակայն, որ հարձակվողը Քոչարյանի ջերմ աջակից է, տևական ժամանակ սոցցանցերում նրա օգտին քարոշչություն է անում, անգամ մասնակցել է նրա համար կազմակերպված ակցիաներին։ Ավելի ուշ միջադեպի ականատեսներից մեկն ասել է, թե հրաձիգը Վիկտոր Սողոմոնյանի հետ հանդիպման նպատակ է ունեցել, քնչական կոմիտեից հայտնել են, որ Էրեբունի Պլազայում տեղի ունեցած միջադեպի արդիվ հարուցվել է քրեական գործ 3 հոդվածներով։ 1987 թվականին ծնված Արթուր Թորոսյանը ձերբակալվել է։ Ցյուրիխում համաշխարհային տնտեսական համաժողովի հակառակորդները բախումների մեջ են մտել ոստիկանության հետ, ինչից հետո իրավապահները արցունքաբեր գազ, ջրնետ մեքենաներ և ռետինե փամփուշներ են կիրառել։ Արմատական տրամադրված ցուցարարները այրվող շշեր են նետել ոստիկանների վրա։ 3 մարդ կալանավորվել է, անցորդներից մեկը այրվածներ է ստացել, բացի այդ վիրավորվել է 1 ոստիկան, 2-ը տեղափոխվել են հիվանդանոց։ Անկարգությունները տեղի են ունեցել իշխանությունների հետ համաձայնեցված ակցիայի ընթացքում, որին մասնակցել է մի քանի 100 մարդ։ Դավոսի ամենամյա համաժողովը տեղի ունենում հունվարի 21-ից 24-ը։ Նրա կազմակերպիչները տեղեկացրել են 117 երկրներից 3000 մասնակցի մասին։ Հյուրերի թվում են նախագահ Դոնալդ Թրամփը, Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելը, Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին և էկոակտիվիստ Գրետա Թունբերգը։ ՄԱԿ-ի հատուկ զեկուցողները պահանջել են հետաքննել Սաուդյան Արաբիայի թագաժառանգ Մուհամեդ բին Սալմանի մասնակցությունը Amazon-ի հիմնադիր և The Washington Post-ի սեփականատեր Ջեֆ Բեզոսի հեռախոսը կոտրելու գործում։ Սաուդյան Արաբիայում հերքում են մեղադրանքները։ Հեռախոսը կոտրելու մեջ թագաժառանգի դերի մասին առաջինը գրել է բրիտանական The Guardian պարբերականը, վկայակոչելով Բեզոսի պատվերով կատարված փորձաքննությանը։ Պարբերականի տվյալներով Մուհամեդ բին Սալմանը Բեզոսի WhatsApp-ով վիրուս սպառնակող տեսանյութ է ուղարկել, որն ուղարկողին հնարավորություն է տալիս տեսնել հեռախոսի պարունակությանը։ Նշենք, որ արքայազնի և ձեռնարկատիրոջ հարաբերությունները վատարացել են The Washington Post-ի սյունակագիր Ջմալ Խշոգչի իսպանությունից հետո, որը Սաուդյան Արաբիայի իշխանությունների մասին քննադատող հոդվածներ էր գրում։ Իսպանիայում սառնամանիքը կյանքեր է խլում։ Իսպանիայում հունվարի 19-ից առնվազն 10 մարդ է զոհվել անբարենպաստ եղանակի պատճառով, որն ուղեկցվել է քամու ուժգին պորտքումներով, ձնատեղմամբ և անձրևներով։ Նաև 4 մարդ մինչ այժմ անհայտ կորած է համարվում։ Նրանց թվում է 25-ամյա մի բրիտանացի, որին որոնում են Բալեարյան կղզիներում։ Նաև հաղորդվում է տասնյակ տուժածների մասին։ Առնվազն 78 մարդ է Իսպանիայում բուժօգնության դիմել Գլորիա փոթորկի պատճառով, որը մոլեգնել է երկրի հյուսիսարևելքում։ Հոսպիտալացվել է 66 մարդ։ Օթերևտաբանները 5-7 օրը նախազգուշացրել են բարձր ալիքների մասին։ Կատալոնիա ինքնավար մարզի Ժիրոնայի նահանգի ափամերձ գոտիներում և Մալյորկա կղզում։ Պիրենեիներում պահպանվում է ձնահուսերի վտանգը։ Անբարենպաստ եղանակի պատճառով դադարեցված է արագընթաց գնացների երթևեկությունը Իսպանիան և Ֆրանսիան միացնող տեղամասում։ Օթերևտաբանական գործակալությունը ավելի վաղ անբարենպաստ եղանակի պատճառով արտակարգ նախազգուշացում է հայտարարել թագավորության բազմաթիվ նահանգներում։
Փակվել են ճանապարհներ, նավահանգիստներ, չեղարկվել են պարապմունքները դպրոցներում, տարհանվել են տեղի բնակիչներ։ Ներկայում եղանակային պայմանները բարելավվել են, բայց նախազգուշացումը դեռևս գործում է մի քանի նահանգներում։ Խոսքը վերաբերում է վերջին տարիների ընթացքում Իսպանիայում ամենաուժգին փոթորիկներից մեկին։ Այսօր վարչապետը այցելել է տարերքի հարվածի ստուժած գոտիներ։ Միացյալ Նահանգները դեռևս կարող է տուրքեր սահմանել եվրոպական ավտոարտադրանքի վրա։ Այս մասին հայտարարել է առևտրի նախարար Վիլբեր Ռասը։ Նախագահ Թրամփը սպառնում է 25% տուրքեր սահմանել եվրոպական ավտոմեքենաների և պահեստամասերի համար։ Այդ սպառնալիքը, չնայած Ատլանտիկայի երկու կողմից վերջին դրական հայտարարություններին, դեռևս սեղանին է։ Ռասը պարզաբանել է, թե Թրամփը որոշել է, որ քանի դեռ բանակցությունները պտուղներ չեն տալիս, ինքը կշարունակի դրանք։ Նա չի բացառել բանակցությունների տապալման դեպքում Թուրքիայի սահմանում, նշել է Ռասը։ Միացյալ Նահանգները ուզում է մինչև Ամերիկայի մտրությունները նոր առևտրային համաձայնագիր կնքել Եվրոպայի հետ։ Yellowstone-ի ազգային արգելոցի տակ գտնվող վիթխարի հրաբուխը ցանկացած պահի կարող է սկսել ժայթքել, դա կունենա գլոբալ աղետալի հետևանքներ։ Լեստերի համասանի հրաբխագետ Ավստրալիայում ամերիկացի հրշեջներ են զոհվել։ Ավստրալիայի վթարային փրկարարական ծառայությունը հավաստել է, որ երկրի հարավ-արևելքի նոր հարավային Ուելսի նահանգում անտառային հրդեհների մարմամբ զբաղվող ինքնաթիռը վթարի է ենթարկվել, ինչի հետևանքով զոհվել է 3 մարդ։ Նոր հարավային Ուելսի նահանգի տարածաշրջանային հրշեջ ծառայության կոմիսարը Սիդնեյում կայացած մամուլի ասուլիսում հայտնել է, որ ինքնաթիռը Ավստրալիա էր ժամանել Ամերիկայից։ Նրա խոսքով կործանված օդանավում գտնվում էին ամերիկացի 3 մասնագետներ։ Հունվարի 23-ին ավելի վաղ տեղի հրշեջ ծառայությունը հաղորդել էր մեծ ավիատանկերի հետ կապի կորստի մասին, որն աշխատում էր Սնոուի Մոնարոյի շրջանում։ C-130 Hercules ռազմափոխադրական ինքնաթիռի բեկորները հայտնաբերվել են նահանգի հարավի Կումա քաղաքից ոչերու։ Վթարի պատճառը առայժմ հայտնի չէ։ Ավելի վաղ հաղորդվել է, որ Կամբերայի մերձակայքում անտառային հրդեհները Ավստրալիայի իշխանություններին հարկադրել են այսօր ժամանակավորապես փակել մայրաքաղաքի օդանավակայանը մարդատար չվերթների սպասարկման համար։ Արտակարգ իրավիճակների գործակալության մայրաքաղաքի ստորաբաժանում հայտնել է, որ օդանավակայանից հարավ չվերահսկվող կրակը անմիջական սպառնալիք է ներկայացնում 3 քաղաքամերձ շրջանների բնակիչների համար։ Այսօր այսքան էինք նախատեսել, կհանդիպենք վաղը։ Դիտեք մեզ AMGA-ի հեռուստաընկերության եթերում և դուք տեղեկացված կլինեք։